Սկսվում է Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի շահերի վերլուծության շահերի փոխ համատեղման շրջանը։ Բայց տարբերությունը տեսակետների արմատական է։ Ռուսաստանն ուզում է այսուհանդերձ Սիրիա մնա ամբողջական, ինչպես ես եմ ուզում եւ կարծում եմ մնալու է եւ մնա ալևիների իշխանության տակ եւ հայ ժողովրդի միակ շահը այստեղ է բացառապես։ Իսկ ամերիկացիները ոնցներ ուզում են ռեգիոնալ բաների բաժանել, որը Թուրքիայի շահերի հետ համատեղվում է, համատեղվում է նաև Իսրայելի շահերի հետ, որովհետև դե Իսրայելը փրկվեց այս տարիներին, արաբական մի կենդան երկար պետություն չմնաց, որը իրա գդիմադրեր։ Հիմա մեր շահը որն է։ Իհարկե Իսրայելը բնականաբար Ադրբեջանի ջերմ բարեկամն է, որպես պետություն, մեր շահն է, որ հակաթուրքական ուժ մնա։ Եթե չեմ ասում քաղաքագրտական մշակութային եւ մեր բարեկամ ժողովուրդն է, խոս չկա, որ չէ, արաբներն այդպեսին են։ Դրա համար եթե Հայաստան հնարավորություն ունի, հայկական լոբին հնարավորություն ունի, նույնիսկ հակասական վիճակում պետք է պայքարի Ասադի, Ալևիների եւ Սիրիայի ամբողջականության պահպանման համար։ Սա ամբողջովին տեղավորվում է, համընկնում է Ռուսաստանի հետապնդած նպատակների մեջ, որպես պետություն, դա բան է։ Ինձ թվում է, որ ամերիկացիները նահանջելու են, ասեմ ինչի։ Ոչ թե նահանջելու են, վախենում են, թույլ են եւ այլն, այդպիսի բան Ամերիկայի համար կարծում եմ չկա։ Միացյալ Նահանգների հետաքրքրությունը, ինչքան ասեմ, մի 10 տարի սկիզբ որպես դեպի հարավ արևելյան Ասիա է, ուրեմն Օկինավա, Ավստրալիա, Չինական այդ շրջանը։ Ինչու՞, ռեսուրսներն ընդեղ են եւ իրա գեոպոլիտիկական մրցակից եւ ախոյանը Չինաստանն է, որը կարող է ժամանակին իրեն հզորությունից զրկել կամ հետը մրցակցել, իսկ դուք գիտեք, որ անգլիացիները այնքան նուրբ խելք ունեն, որը նաեւ որպես ժողովուրդ Վաշինգտոնում են, ես այդպես եմ համոզված հասկանում, եւ հրեաների հետ հզորության հետ կան չեմ հավատում, ինչ կա որ բան է արվում, ռեգլանվում է։ Եվ Միացյալ Նահանգների համար առանձնապես մեր ծաղուր միջին արևելքում ռուսներին զիջելը շատ բան չի նշանակում, ուրիշ բան, որ նրանք հավանաբար կստանան ռուսների կաղնի համակրանքը կամ համաձայնությունը Ավստրալիա եւ դրա հյուսիսային հատվածներում Միացյալ Նահանգների ուժեղացման։ Այս գործարքը կլինի, բայց մի բան պետք է իմանանք, որ սա տևական ընթացք է, շատ տևական, արդեն ոնց ասած էվոլյուցիոն զարգացման կարող է փուլ անցնի, փոքր մոքր տատանումներով գործը կգնա նրան։ Այստեղ բարթանում է մեր վիճակը։ Մեր վիճակն է բարթանում, որ դժվարանում եմ ասեմ, մենք պետական օրենք կկարողանանք մեր մեքենան շարժենք, եթե պետական օրենք ենք անելու, շահելու ենք Ռուսաստանի հետ որպես ռազմավարական գործընկեր եւ դաշնակից։ Եթե քոձի նման ենք լինելու, ինչպես որ մեր ժողովրդի մոտ շատ հաճախ ընդունված է ռուսի հանդեպ, սատելիտ եւ այլն գործելու են եւ գործելու են ոչ միայն ժողովուրդը, սիրող խոստումներով Հայաստանից, առ ռուսը, սիրող խոստումներ ռուսահայերից, որոնք բացասական դեր են խաղացել Հայաստանի պետականության մեջ 1918-20 թվականից մինչեւ այսօր, ես դրանց բոլշևիկյան գիզ եմ ասում, որը հայրենիքը գդավի իր դիրքերը կռեմլում ուժեղացնելու համար։ Ուրեմն այստեղ պետության դերը բարձրանում է, որ նա ինքնուրույն այդ քաղաքականություն վարի իր գործընկերության պայմանագրային պարտավորությունների շրջանակներում եւ գործը կգնա։ Թուրքիան ինչքան էլ իրեն պատից պատ է խփելու, միանշանակ է, մի պատը իսլամիզմն է, մյուսը պանթյուրքիզմը։ Որքե ես կարծում եմ, որ խոշոր տերություններ Ամերիկա-Ռուսաստանի մասին խոսք եղավ, սրանք զսպել են Թուրքիայի աճը։ Մենք պետք է մասնակցենք Թուրքիայի զսպմանը։ Քայքայման մոտ ապագայում չեմ հավատում, ինչպես նաև դուք հավանաբար, որտեղ դրանից շատ եք խոսում, բայց Թուրքիան պետք է զսպանակի մեջ լինի, չափավորվի եւ այլն։